Հումորիստ դերասան Գարիկ Պապոյանի կինը Մարիանա Վարդանյանը ոչ պակաս ակտիվ է իր Instagram-յան էջում։ Նա հետևորդների մեծ բանակ ունի, ակտիվ վարում է իր միկրոբլոգը, պատմելով առօրյայի և վեգան լինելու մասին։ Օրերս Մարիաննան մի հոլովակ է հրապարակել, որտեղ ներկայացրել է իր արտաքին կտրուկ փոփոխությունը։ Մարիաննան փոխել է սանրվածքը, կտրելով ու բավականին կարճացնելով այն։ Նրա հետևորդներից շատերը մեկնաբանություններում գրել են, որ Մարիաննան անճանաչելի է դարձել։ Հիշեցնենք, որ Մարիաննան ու Գարիկը 3 դուստր ունեն՝ Ամելին, Ադանան և Ագաթան։ Փոքրիկ Ագաթան լույս աշխարհը եկել նախորդ տարի։ Նշենք նաև, որ Գարիկն ու Մարիաննան ամուսնացած են արդեն 10 տարի։ Առաջարկում ենք դիտել հոլովակը առանց մեկնաբանության։